Մեր քաղաքի շախմատասեր հասարակությունը երկու երաշտությամբ էր սպասում փոքրիկ հերոսին։ Անտեսելով ցուրտը գյումրեցիներն առանձնահատուկ ոգևորությամբ դիմավորեցին 10-ամյա Մամիկոն Ղարիբյանին։ Դերաս շախմատիստը շատ ուզված էր ու շփոթված, ուստի չկարողացավ արտահայտվել։ Փոխարենը խոսեցին սպորտի առաջին դեմքերը։ Պատմական փաստը որ խորհրդային Լեննագանում եւ Գյումրի քաղաքում մենք չենք ունեցել շախմատի նման մեծ արդյունք։ Ուստի մեր շնորհալի պատանին կարողացավ ոսկե մեդալ աշխարհի առաջնությունից բերել, պարգևել մեր քաղաքին, հանրով դեպել ուրախացնել շախմատասեր հասարակությանը։ Շատ ուրախալի օր է այն առումով, որ վերջապես պատմության մեջ առաջին անգամ շախմատ մարզաձևից Շիրակի մարզը հանձինս մարզկենտրոն Գյումրիի ունեցավ իր չեմպիոնը, մեր Մամիկոն Ղարիբյանը Եվրոպայի պատանեական առաջնությունում մինչև 10 տարեկան շախմատիստների մեջ գրավեց առաջին տեղը։ Պետք է նշել, որ այս պատանեական առաջնությունում ամենա, ասենք, ծանրաբեռնված թիմը, դա մինչև 10 տարեկանների թիմներ, որտեղ ընդգրկված են շուրջ տարբեր երկրների 121 շախմատիստներ եւ փառք ու պատիվ մեր Մամիկոն Ղարիբյանին, որը դարձավ Եվրոպայի պատանիների չեմպիոն, եւ հուսանք, որ շախմատ մարզաձևի համար Մամիկոն Ղարիբյանի հաջողությունը կդառնա առաջին ծիզերնակը հետագա հաջողությունների համար։ Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի դպրոցի տնօրեն Աշոտ Գրիգորյանը հպարտությամբ փաստեց իր ուղությունը։ Մեր քաղաքի տարածքում գործող երկու դպրոցից առաջինն իր ղեկավարած հաստատության սադին հաջողվեց Եվրոպայի ոսկե մեդալակիր դառնալ։ Ես շատ ուրախ եմ ու շատ հպարտ եմ Մամիկոնը արժաներ չեմպիոն դառնալու։ Մենք երկար ճանապարհ ենք անցել, վերերկներով, վայրերկներով լի ճանապարհ, ու ես շատ ուրախ եմ, որ վերջիվերջո Մամիկոնը հրճակվեց Եվրոպայի չեմպիոն։ Մամիկոնի ազնական մարզից Սետրակ Մաթևոսյանը նշեց, որ մարզումային երկարատև փուլում իրենք արդյունավետ են աշխատել։ Հաղթանակը մեզ տրվեց շատ դժվար, մենք շատ ենք տանջվել, մենք 3-4 տարի ամեն օր պարապում ենք երեխայի հետ, շատ ճիշտ են առաջաներ ու հենց այդպես էլ եղավ էլի։ Վերջի տուրն է շատ ուրում են լարված, ճիշտ է, Մամիկոնը վերջի տուրում պարտություն կրեց, շատ լարված պարտիա էր, բայց մնացած 8 տուրերում այնքան լավ էր հավաքել, այնքան միավորների պաշարն էր, որ այդ պարտությունը նույնիսկ 120 հոկանոց խմբի մեջ բավարար էր, որ նա նորից առաջին տեղը գրավել է պատմության մեջ առաջին անգամ երեխան դարավ Եվրոպայի չեմպիոն։ Իդեպ 10 տարեկանների մրցակցությունում երկրորդ տեղ է գրավել թուրք Սիմես Ուզումքուն, որին, ինչպես նաև մեկ այլ թուրք եւ երկու ադրբեջանցի շախմատիստի, պարտության է մատնել Մամիկոն Ղարիբյանը։ Ոնց որ աստված օգներ, մի բան պակասում է, անընդհատ մենք զգում ենք, ինչ որ պատիժկա կար, սկսվում էր։ Մի երկու երեկան հաջող պարտիաներ կար, երեխան պարտության եզին էր կանգնած, բայց ինչ որ մի ուշ կար էլ, երեխան իր որակները լավ դերսավորեց եւ խուսափեց պարտությունից։ Հավելեք, որ Հայաստանի հավաքականի կազմում երկու արծաթե մեդալ են նվաճել երևանցիներ՝ 10-ամյա Մարիամ Մկրտչյանն ու 14-ամյա Արամ Հակոբյանը։ Այնպես որ մեր շախմատային երկրի պատիվը բարձր պահենց հետ գյումրեցի Մամիկոն Ղարիբյանը։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։